Կառավարության կողմից ներկայացված անդամները բուհական համակարգը մատների վրա ֆռռացնելու են, անելու են այն, ինչ ուզելու են։ Մասնագետներն ահազանգում են, պետությունը հարվածում է բուհերի ինքնավարությանը, ցանկանում է բուհը դարձնել իր կամակատարը։ Նոր օրենքով բուհերի հանրային խորհրդի 9 անդամներից 5-ին նշանակելու է նախարարը։ Այսինքն կառավարման խորհուրդը հենց նրանից է կախված լինելու։ Կառավարությունը ում ուզեց, նրան էլ կկարգի ռեկտոր, այսինքն ոչ թե կընտրի ռեկտոր, խորհուրդը էլ կկարգեն ռեկտոր։ Հստակ նաեւ ցույց տվեց այն փաստը, որ ընդամենը օրեր առաջ Երևանի պետական համալսարանում հրավիրել էր հոգաբարձությունների խորհրդի միստ, կառավարության կողմից ներկայացված անդամները մեկ մարդու նման չեգան նիստի և նիստը տապալվեց։ Կարելի է ավելի անկեղծ լինել և հայտարել, որ պետական բուհերը պետք է կառավարվեն պետության կողմից նշանակված ռեկտորների միջոցով և չգնալ այս ճանապարհով, որ դե ֆակտո ռեկտորը նշանակովի է, բայց դե յուրը դա արվում է ընտրության միջոցով։ Կառավարման խորհրդի ձևավորման կարգն ուղղակիորեն կազդի նաև ռեկտորի ընտրության վրա։ Նոր օրենքով ստացվում է, որ ռեկտորը ոչ թե ընտրվում է, այլ նշանակվում։ Ռուբեն Մելքոնյանը շեշտում է, վերջին 3 տարում իշխանությունն ամեն ինչ անում է համալսարանները հեղինակազրկելու, դրանք մշտապես սկանդալների կենտրոնում պահելու համար։ Այս կոնտեքստում մենք անտեսում ենք կարևորը, թե ինչպիսի սերունդ պետք է դասերակի օրինակ մայր բուհը, և իմ կարծիքով կրթությունը մեր պետականության անվտանգության կարևոր հիմնասյուներից է, որովհետև հիմա էլ մենք տեսնում ենք, որ կա հասարակական մի շերտ, որը չի հասկանում, որ Թուրքիան թշնամի է, դիցուկ, որը չի հասկանում, որ Արցախը արժեք է, եկեղեցին արժեք է։ Օրենքը նաև սահմանափակում է գիտական կազմակերպության տնօրենի և բուհուն վարչական ու ակադեմիական պաշտոն զբաղեցնողի տարիքը։ Գիտության ոլորտի ներկայացուցիչները վստահեցնում են, 65-70 տարին այն տարիքը չէ, որ գիտնականն այլևս չկարողանա գիտական կամ բուհական գործընթաց ղեկավարել։ Նրանք դուրս կմղվեն կրթական գործընթացից իրենց գիտելիքները, հմտությունները սերունդներին փոխանցելու հնարավորությունից։ Նրանք սերուցքն են հանդիսանում մեր դասախոսական անձնակազմի, նրանց վրա է հենվում մեր ամբողջ բուհական համակարգը։ Ազգային ժողովի ընդունած նոր օրենքով փոխվում է նաև գիտությունների ազգային ակադեմիայի կարգավիճակը։ Ավելին, օրենքն այդ կարգավիճակը հստակ չի ձևակերպում, ինքնակառավարման երաշխիքներ չի տալիս։ Այս օրենքը ընդունելու դեպքում գիտությունների ակադեմիան փաստորեն մնում է միայն իր ուրեմն մասնագետների տիտղոս ունեցող գիտնականների միավորում, որպես առանց կազմակերպությունների, այսինքն այն էլ գրված է, որ նրա հիմնական գործառույթը պետք է լինի խորհրդատվություն։ Մասնագետները պնդում են, այս օրենքը հակասահմանադրական է։ Գիտությունների ակադեմիան ու պետհամալսարանը դիմել են նախագահին, պահանջել, որ նա այս օրենքը չստորագրի ու դիմի սահմանադրական դատարան։ Նախագահին ուղված դիմումին չեն միացել մայր բուհի ռեկտորի պաշտոնակատարը, նրա տեղակալներն ու 4 ֆակուլտետի դեկաններ։ Արփի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ԺԱՄ լրատվական։